Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարցս գիրանցի մեր հայրենակիցների վկայականների հետ է կապված։ Ինչպես գիտեք, դատախազությունը այդ վկայականները համարել է վավեր։ Որևէ մի խնդիր այդ վկայականների օրինականության հետ կապված չկա։ Հիշեցնեմ, որ իշխանությունները օրինական այդ վկայականները տասնյակ գիրանցիների պարտադրել է, որպեսզի վերցնեն այդ փոխհատուցումը, դրանցից որոշները հրաժարվել են վերցնել փոխհատուցումը, այն մարդիկ, որոնք որ հրաժարվել են վերցնել փոխհատուցումը, օրինական իրենց վկայականները իրենց մոտ են, և կադաստրի քարտեզներից հանված է այդ հատվածը, ես ցանկանում եմ լսել ձեր կարծիքը և գնահատականը, եթե մարդու օրինական կադաստրի վկայականը ձերքից վերցնում են, և այդ տարածները հանձնվում է Ադրբեջանին։ Հավարտեք։ Հարց, այդ մարդու վկայականը, որը որ օրինական է, ինչ գնահատական կտակ դրան։ Շնորհակալություն հարցի համար, ձեր կողմից նշված պարտադրանքի վերաբերյալ ես տեղեկատվություն չունեմ ընդհանրապես, եթե դուք ունեք նման տեղեկատվություն, կարող եք իսվել համաձայն ընթացակարգերով, ինչ վերաբերվում է վկայականների առկայությանը, դրա վերաբերյալ բազմաթիվ անգամ նամակներ են հղվել, որոնց բազմաթիվ անգամ գրավոր տրվել են պատասխաններ։ Այսքանը, շնորհակալություն։ Հարցակ ունեք, համոզեք։ Ես նորից եմ կրկնում, մարդը ունի օրինական կադաստրի վկայական, մարդու ձեռքից տարածքը վերցվել է և նվիրաբերվել է Ադրբեջանին, հիմա հարց ձեզ, օրինական կադաստրի վկայական ունեցող, ասում եմ, կրկնում եմ, դատախազությունը այդ վկայականը համարել է վավերական, հիմա այդ կադաստրի վկայականը, որը որ այդ մարդու ձեռնա, իր տարածքը չի կարում մշակի, դրա համար ձեր գերատեսչությունը կամ առհասարակ կառավարությունը պատասխանատվություն կրում է, թե չէ։ Այդ մարդուն ի՞նչ պատասխան կտակ, ի՞նչ պատասխան եք տվել։ Ոչ մի պատասխան չեք տվել։ Հիմա ամբիոնից խնդրում եմ ձեզ, որպեսզի սպառիչ պատասխան տակ, և այդ մարդը, որ հիմա մեզ լսում է, իմանա նաև իր հետագա անելիքները, որ կրկնում եմ, մարդու օրինական կադաստրի վկայականը ձեռը վերցրել և նվիրաբերել եք Ադրբեջանին։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, եթե ես չեմ սխալվում, մեր օրենսդրությամբ վկայականի, սեփականության վկայականի գոյության մասին հարցը կարող է քննարկվել համապատասխան հոդվածների առկայությամբ։ Հաջորդը, ինձ կրկին անգամ ցանկանում եմ նշել, որ ինձ տեղյակ չէ, որ որևէ մեկի ձեռքից պարտադրանքով որևէ վկայական եմ վերցրել կամ որևէ մեկի ձեռքից պարտադրանքով որևէ գույք եմ վերցրել։ Նման տեղեկատվություն ես չունեմ։ Շնորհակալություն։